Ներից մեկը ինձ հետևյալ միտքներ արտահայտ։ Իհարկե ինքը չի ուզում, որ իշխան ապոխություն լինի, դա էլ էր անկեղծ ասում։ Ասում է, եթե մեկ է այնպես եղավ, որ առանց Նիկոլայ Աստան եղավ, ասում է, թեև ինքը դա չի ուզում։ Ասում է, վստահ եմ, դուք այդ ոստիկաններին պահելու եք, որովհետև իրենք նույն ձև հլու հնազանդ, հակառակ նոր մարդկանց, այլ ասել, քաղաքական այլ հայացք ունեցող, իրենց նկատմամբ են նույն վարքագիծը դրսևորում։ Ես բառացի հետևյալը ասած, որ եթե այդպես լինի, ուրեմն այն բոլոր արժեքները, որ այսքան տարի մենք կրել ենք, ես օրինակ 32 տարեկան եմ, ունեմ ինչ-որ միկրո և մակրո միջավայր, չէ, ուրեմն այդ մարդիկ բոլոր ասել են, մենք այս մարդում չենք ճանաչում։ Մեղն եմ հլարտայիս, համոզված եղ եք, այդ մարդանման ուղիք, ոչ մի այն ոստիկանությունում, այլ ոչ մի պետական համակարգում տեղ չեն ունենալ, իրենք երազելու են ունենալ, չեն ունենալ, որովհետև այդ գիծը քաշելու է, Նիկոլ Փաշինյանը նման խոստում տվել էր, ինքը ասում էր, որ դատարանները չպետք է լինեն, օրինակ, մնացական Մարտիրոսյանական դատարաններ, չէ՞, կամ Արմեն Դանիելյանական, բայց հետո գալով իշխանության հասկացավ, լավն են, է, ինչ պետք է անում են, իսկ իրանց շատ բան պետք է լինում, երբ իշխանության են լինում, ոստիկանների շատերը, որոնք այսօր տենց ագրեսիվ են, 18 տարին էլ ագրեսիվ կային, իրանք սաղ մնացել են, իրանք պաշտոնն ա դարձել, այդ հարցը իհարկե երկրորդականը, որտեղ առաջնային է, դա այն է, որ Հայաստանի իշխանությունը Հայաստանի շահ սպասած, Արցախի շահ սպասած, չէ, վախենա թշնամի, առաջինը դա է, այսինքն Հայաստան, Արցախ, բայց ոստիկաններ, քննիչներ, դատախազներ, դատավորներ, որ համոզված լինեն, կապակատարները, ապօրինություն անողները, իշխանությանը ամենքեր դուր գալու մոլուցկով տառապողները վռնդվելու են, մեղմ ասաց։ Ես եմ շնորհակալ։